Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հրաչյա Արզումանյանի հետ ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով, փորձագետ։ Ողջունում եմ, պարոն Արզումանյան, ուրախ եմ ձեզ տեսնելու նյանտապանում։ Փորձագետներից ոմանք համարում են, որ թույլ Հայաստանը ձեռնտու չէ Իրանին եւ Իրանը կողջունի ցանկացած գործողություն արևմուտքի կողմից թեկուզ կատարվող, որը կուժեղացնի Հայաստանը։ Ուժեղ Հայաստանը եւ այսպիսի ձևակերպում ուժեղ Հայաստանը Իրանի շահերից է։ Որքանով եք համաձայն այս ձևակերպման հետ։ Երևի չեմ համաձայն։ Իմ կարծիքն է, որ հզոր Հայաստանը պետք է միայն հայ ժողովրդին։ Մնացած բոլոր ուժային կենտրոններին հզոր Հայաստանը վտանգավոր է, որովհետև հզորացած Հայաստանը, Հայաստանը, որը ունի ներուժ եւ հետո կունենա նաեւ կամք վերականգնի այն բոլոր կորուստները, որ ինքս, ասենք, 20-րդ դարում ստացել է ռուս-թուրքական հիմնական ամդաշնքից, դա վտանգավոր է, որովհետև եթե Հայաստանը հզորանում է, դա նշանակում է, որ տարածաշրջանային ընդհանուր շրջանակը փոխվում է։ Եթե հզորանում է Ադրբեջանը, շատ բան չի փոխվում, որովհետև Ադրբեջանը դա Թուրքիա է, Թուրքիան արդեն կա։ Եթե հզորանում է Վրաստանը, մեծ փոփոխություններ տեղի չի ունենում, որովհետև Վրաստանը իզոլացված է մշակութային, քաղաքակրթական եւ այլ Եվրոպայի մաս է, դրա համար Եվրոպան է։ Բայց եթե հզորանում է Հայաստանը, դա նշանակում է, որ հնարավորություն է պոտենցիալ տեղի ունենում, որ դա ինչը պետք է փոխվի եւ Հայաստանը հետ է վերցնում իրան կորցրած դիրքերը։ Իսկ դա փոփոխություններ են եւ Կովկասում, եւ Մերձավոր Արևելքում։ Դրա համար անպայման պիտի հզորանանք, անպայման պիտի կարողանանք հետ տակ մեր ամեն ինչը, որ ներուժը որոնացել ենք, բայց պետք է հստակ եւ սառնորեն հասկանալ, ուժային կենտրոնները չեն մոռանալու, ով է եղել Հայաստան եւ հայ ժողովուրդը, որ մենք եղել ենք դոմինիոն, մենք ճակետներով այդ հեծանիվը քշել ենք եւ ոչ մեկը չի մոռացել դրա մասին, եւ նորից տալ Հայաստանին նման հնարավորություններ ոչ մեկը չեն ուզում։ Դրա համար վերջացնելով, հզոր Հայաստանը պետք է միայն հայ ժողովրդին, եւ հայ ժողովուրդը, հայ ազգը պետք է կարողանա հավաքի իր ուժը, սինխրոնիզացնել իր հնարավորությունները եւ սկսել լուծել այդ խնդիրները, ոչ թե սահմանափակելով 29-7 քառակուսի կիլոմետրով, սահմանափակելով Հայաստանի Հանրապետության տարածքով, սահմաներով, դա ֆանտաստիկ է, տեղի չի ունենալու։ Բայց օգտվելով այն կտոր Հայաստանը, որ մենք ունենք, եւ չմոռանալով, նորից հիշելով, որ Հայաստանը միշտ եղել է հայ ժողովուրդ, եղել է գլոբալ երևույթ, գլոբալ ազգ ենք, համաշխարհային ազգ ենք, ի վերջո վերցնենք վերա մեր ֆունկցիաները, իսկ այդ ֆունկցիաները կպարտադրենք քեզ ունենալ համապատասխան կառուցվածք։ Կարող է Հնդկաստանը ուզենա օգտագործի Հայաստանին, հզորացող Հայաստանին որպես պլացդարմ, որի վրա ինքը կարող է հիմնվել իր խնդիրների մեջ։ Մենք խոսում ենք արդեն դիվանագիտության մասին, եւ Հայաստանը փոխհարաբերությունների մեջ է մտնում ուժային կենտրոնների հետ, որ բայց պետք է հասկանալ այդ հարաբերությունների մեջ ամեն բոլոր կողմերը իրանց շահերը են, ազգային շահերը են պաշտպանելու, մտածել, որ կլինի ինչ-որ ուժային կենտրոն, որը կգա եւ կօգնի Հայաստանին, որ ինքը հզորանա, դա սխալ մոտեցում է, դա թույլի մոտեցում է, դա տկարի մոտեցումն է։ Քեզ հետ կարող են ունենալ հարաբերությունները, որ տեսնեմ, որ դու ուզում ես հզորանաս, դա նշանակում է, որ տարածաշրջանային ընդհանուր շրջանակը փոխվում է։ Եթե հզորանում է Ադրբեջանը, շատ բան չի փոխվում, որովհետև Ադրբեջանը դա Թուրքիա է, Թուրքիան արդեն կա։ Եթե հզորանում է Վրաստանը, մեծ փոփոխություններ տեղի չի ունենում, որովհետև Վրաստանը իզոլացված է մշակութային, քաղաքակրթական եւ այլ Եվրոպայի մաս է, դրա համար Եվրոպան է։ Բայց եթե հզորանում է Հայաստանը, դա նշանակում է, որ հնարավորություն է պոտենցիալ տեղի ունենում, որ դա ինչը պետք է փոխվի եւ Հայաստանը հետ է վերցնում իրան կորցրած դիրքերը, իսկ դա փոփոխություններ են եւ Կովկասում, եւ Մերձավոր Արևելքում։ Դրա համար անպայման պիտի հզորանանք, անպայման պիտի կարողանանք հետ տակ մեր ամեն ինչը, որ ներուժը որոնացել ենք, բայց պետք է հստակ եւ սառնորեն հասկանալ,
ուժային կենտրոնները չեն մոռանալու, ով է եղել Հայաստան և հայ ժողովուրդը, որ մենք եղել ենք դոմինիոն, մենք ճակետներով այդ հեծանիվը քշել ենք, և ոչ մեկը չի մոռացել դրա մասին, և նորից տալ Հայաստանին նման հնարավորություններ ոչ մեկը չեն ուզում։ Դրա համար, վերջացնելով, հզոր Հայաստանը պետք է միայն հայ ժողովուրդին, և հայ ժողովուրդը, հայ ազգը պիտի կարողանա հավաքի իր նուժը, սինխրոնիզացնել իր հնարավորությունները և սկսել լուծել այդ պրոբլեմները, ոչ թե սահմանափակվելով 29-7 քառակուսի կիլոմետրով, սահմանափակվելով Հայաստանի Հանրապետության տարածքով, սահմաններով, դա ֆանտաստիկ է, տեղի չի ունենալու, բայց օգտվելով այն կտոր Հայաստանը, որ մենք ունենք, և չմոռանալով, նորից հիշելով, որ Հայաստանը միշտ եղել է հայ ժողովուրդ, եղել է գլոբալ երևույթ, գլոբալ ազգ ենք, համաշխարհային ազգ ենք, ի վերջո վերցնենք մեզ վրա մեր ֆունկցիաները, իսկ այդ ֆունկցիաները կպարտադրեն քեզ ունենալ համապատասխան կառուցվածք։ Սխեմատիկ փորձենք մոտենալ այս ձևակերպմանը, ուժեղ Հայաստանը պետք չէ, չի նշանակում, որ մենք պոտենցիալ վտանգ ենք ներկայացնում բոլորի համար, արդյոք այդպես է։ Ոչ թե վտանգ, ես վտանգի մասին չեմ խոսում, որովհետև այն շրջանակը, որը հիմա ձևավորված է տարածաշրջանային, կարող աշխարհակաղակական, որտեղ Հայաստանը չկա, երբ Հայաստանը հետ է դարձում, այդ ամեն ինչը պիտի փոխվի, ուժային կենտրոնները շատ դժվար են գնում նման փոփոխություններին, չեն ուզում այդ ճանապարհով գնալ, այո, բնական զարգացումները բերում են նրան, որ տարածաշրջանային աշխարհակաղակական շրջանակները փոխվում են, հիմա են փոխվում, մի կատվում եք այդ աշխարհանցունողային ժամանակների մեջ, բայց մտածել, որ ինչ-որ մեկը կարող է ուզենալ հզոր Հայաստան, այո, կուզենան ունենալ Հայաստանը, որը սահմանները չի փոխում, դա ասենք Երևանն է, լինի Հայաստանը, որը սահմանները ձեռքի չեն տալիս, կարող է Հնդկաստանը ուզենա օգտագործի Հայաստանին, հզորացող Հայաստանին, որպես պլացդարմ, որի վրա ինքը կարող է հիմնվել իր խնդիրների մեջ։ Մենք խոսում ենք արդեն դիվանագիտության մասին, և Հայաստանը փոխհարաբերությունների մեջ է մտնում ուժային կենտրոնների հետ, որ բայց պետք է հասկանալ այդ հարաբերությունների մեջ ամենք բոլոր կողմեր իրանց շահերներ են, ազգային շահերներ են պաշտպանելու, մտածել, որ կլինի ինչ-որ ուժային կենտրոն, որը կգա և կօգնի Հայաստանին, որ ինքը հզորանա, դա սխալ մոտեցում է, դա թույլի մոտեցում է, դա տկարի մոտեցումն է, քեզ հետ կարող են ունենալ հարաբերությունները, որ տեսնեմ, որ դու ուզում ես հզորանաս, ունես ունակություն, ներուժ և այդ ճանապարհով գնում ես, այդ ժամանակ քեզ կօգնեն, բայց մտածել, որ Միացյալ Նահանգները կամ Եվրոմիությունը եկավ, կամ Հնդկաստանը, Չինաստանը, չգիտեմ ով եկավ, և հզորացնում է Հայաստանից, մենք շարունակում ենք այդպես չփոխվող Հայաստան, հասարակություն, ժողովուրդ, պետություն վայելել այդ հզորությունը, դա իմ կարծիքով ոչ թե անլուրջ է, վիրավորական պիտի լինի հայ ժողովրդի համար, մեզ պետք չէ, պետք ունենալ նվաստացուցիչ ինչ-որ բան կա, մեզ միայն պաշտպանում են լավագույն դեպքում, մենք դիտում ենք մեր գործընկերներին, հա, որպես պոտենցիալ պաշտպաններ, ոչ թե գործընկերներ, հա, գայան, ինձ համար դա վիրավորական է, որտեղ ես գիտեմ ժողովուրդը կարողանում է կառուցել, մենք կարողանում ենք կառուցել տներ, կարողանում ենք կառուցել մշակույթ, կարող ենք կառուցել պետություն, քաղաքակրթություն ենք կառուցել, ես այդքան տկար չեմ, ինձ տկարացրել են, ինձ ջարդել են, ինձ փորձել են ոչնչացնել, բայց ես կամ 21 դարում ես կվերացնվեմ, ոչ թե կվերականգնվեմ հին ֆորմաների, հին ոլորտների մեջ, բայց 21 դարի համար ես կվերացնեմ, ոթեմ կամ 21 դարում, ես նորից կկանգնեմ, կկառուցեմ և նորից կլնեմ հզոր, և այդպես ես մոտենում իմ կարծիքով, դու ավելի շուտ կունենաս դաշնակիցներ, ոչ թե պոտենցիալ, բայց իրական, բայց երբ դու գալիս ես ընդհանրապես 3 միլիոնանոց ժողովուրդ, պետություն, որը սահմանափակվում է անհասկանալի 29-7-ով, որը ագրեսիայի և ակուպացիայի հետևանք են, և ասում է, ես եմ, որ ես կամ, և ինձ փրկեք, ինձ օգնեք, ոչ մեկը չի օգնելու, մանավանդ ես անցուղային ժամանակներում, անցուղային ժամանակ է, ողջ աշխարհը կանգնած է մեծ պատերազմի եզրին,
այդ ժամանակ թույլերը ոչ մեկին չեն հետաքրում, թույլերին ուտում են, թույլերին օգտագործում են։ Դրա համար ես չգիտեմ այդ հիվանդոտ մտածելակերպը ոնց հանել։ Ճիշտ ասած, հայ ժողովրդի մեջ, հասարակության մեջ ես այդքան չեմ տեսնում նման մթնոլորտ, բայց ինչքան բարձանում ես պետության խավերով, հաստատություններով, այնքան շատ են նման մոտեցումները, եւ դա բավականին խոր պրոբլեմա, որովհետեւ նույնը մենք տեսել ենք, ասեք, 19 տարի վերջում, երբ հայկական վերնախավը եւ հայկական խնդիրները հայ ժողովրդի ապագան իհարկե չեն համընկնում։ Վերնախավը ավելի թույլ էր, վերնախավը ավելի նսիմացված էր, քան թե ժողովուրդը, որը պատրաստ էր պայքարին, եւ մենք պարտվեցինք, մենք ստացանք մեծ եղեր։ Ինք կարծիքով այդ պրոբլեմը պիտի լուծենք, ոնց ենք լուծելու, դա բավականին դժվար, ավելի շատ դաժե ահրելի դժվար խնդիր է Գայանե, որի մասին, որը պետք է մենք ձևավորենք, այդ պրոբլեմը, այդ մարտահրավերը մենք դեռ չենք ձևավորել։ Այո, ճիշտ, գնահատական պետք է տանք մեր սպասելիքներին եւ ուժեղ եւ թույլ կողմերին մեր։ Օրինակ, մենք բոլորս գիտենք, ես չեմ ուզում կրկնեմ այն, ինչ ասաց այդ ռուս ռոպագանդիստը Հայաստանի հետ, Ռուսաստանի ուրեմն դաշնակցության հետ կապված, կարճ ձևակերպեմ, ասաց, մենք հզոր Ռուսաստան ենք, Հայաստանն ով է, որ մենք հլը միատել իրեն դաշնակից։ Հիմա Հայաստանը մեր Հայաստանն է։ Մենք դաշնակիցներ ունենք այս պահին։ Ոչ, այսօր Հայաստանը այնքան թույլ է, որ չի կարող դաշնակից ունենալ, այնքան թույլ է, որ չի կարող ունենալ երաշխիք տղող։ Թույլերը ոչ մեկին չեն հետաքրում, թույլ երկիրը, թույլ ազգը, թույլ պետությունը կարող են օգտագործվեն։ Հիմա բայց հիմնվել նման պետության վրա չի։ Բարի, հիմա դրա համար ես այս նախորոք, այս նախաբանը տվեցի, որպեսզի հարցնեմ, Միացյալ Նահանգները ինչ են անում։ Միացյալ Նահանգները ներկայացնում են, պրոյեկտացնում են իրանց ազգային շահերը Կովկասի վրա։ Եվրոպական միությունը, ՆԱՏՕ-ն, Եվրոպական միության երկրները իրանց ազգային շահերը ձևավորում են եւ ներկայացնում են Կովկասում, Հարավային Կովկասում։ Մեր դերը Հայաստանը, մենք կարող ենք դա օգտագործենք, կարող ենք չօգտագործենք, բայց մտածել, որ մենք այսպես որպես տարածք, որպես համայնք, որպես ինչ որ իրականություն կգան, մեզ կվերականգնեն, մեզ համար պետություն կկառուցեն, մեզ համար հասարակություն կառուցեն, դա շատ ու շատ նաիվ է, որտեղ բոլոր ուժային կենտրոնները ի վերջո կայսրությունը վերանցեն, կայսրական ժառանգություն ունեն, կայսրությունները կարող են կառուցել իրանց համար ազգային շահեր պահել համար, իսկ Հայաստանը պետք է դնի լուծի հարցը ինքը իր ուժերով, եւ ի վերջո հիշի, որ ինքը ազգային պետություն ընդամենը 100 տարի է առաջ հանրապետությունի սորոք, միջև երեղել է ուրիշ իրականություն, ունեցել է ուրիշ պետություն, հզոր պետություն, Հայաստանը տիրապետում է մեծ ֆորմատով, ոչ կայսրական, բայց մեծ ֆորմատով, եւ դու պիտի հասկանաս, ոնց դու ես ներկայացվում այս փոխվող աշխարհում, եւ դու ունես լուծումները, փարքաստո քո նախնիները հազարամյակների ընթացքում թողել են քեզ քաղաքակրթություն, բայց եթե ուզում ես այդ ամեն ինչը վերականգնես, դու պիտի առաջինը տեր կանգնես, դլնես հայրենատեր, եւ հետո սկսես հզորանալ։ Այն Հայաստանը, որը ես ուզում եմ տեսած լինեմ, այն Հայաստանը, որը ուզում եմ, որ լինի, որոնցի կլինի առաջի քայլը, առաջի էտապը, որը պիտի անցնենք, ինձ համար Հայաստանը, որը բնակչությունը 15-20 միլիոն է, իր տնտեսությունը ամենահզորն է տարածաշրջանում, իր բանակը մտնում է 20 բանակների մեջ, մինչև դու չես կառուցել նման Հայաստան, մինչև դու չունես նման ներուժ, ես չեմ ուզում խոսել Հայաստանի ապագայի մասին, բայց սովետական միության ժամանակ մեր մեծերը հաշվարկվել են, որ Հայաստանի տարածքում, սովետական Հայաստանի տարածքում հանգիստ կարող է 18-20 միլիոն բնակչություն ունենալ, այդ ինդուստրիալ ժամանակաշրջանի համար է, այսօր տեղեկտվական դարաշրջանում, որում մենք ապրում ենք հիմա, այդ խնդիրը ավելի հեշտ է լուծվում, այստեղ պրոբլեմ չկա, բայց դու պիտի հասկանաս, որ դու ուզում ես հզորանաս, դու հայակենտրոն ես, եւ հավաքում ես քո ժողովրդի ներուժը, որ ունենաս Հայաստանում 15-20 միլիոն բնակչություն, բոլոր իշխանությունները, կուսակցությունները, որ նման խնդիր չեն արտահայտում եւ չեն դնում, ինձ համար ճակետներում պոպուլիստական են, իրանք կամ
իշխանություն են ուզում, ուզում են վայելել, այն փոքր Հայաստանը կիսելով, միանելով, կամ ներկայացնում են ուժային կենտրոնների շահերը, բայց Հայաստանում բոլոր քաղաքական ուժերը, բոլոր կուսակցությունները, լիբերալ, կոնսերվատ, կենտրոնական, պիտի ունենան որպես նպատակ, որպես գաղափարախոսություն. Հայաստան, որտեղ ապրում է 15-20 միլիոն, եւ վեճեր պիտի գնան, ոնց եք հասնում դրան, ինչ ժամանակաշրջանում եք հասնում, ձախ ճանապարհով եք գնում, աջ ճանապարհով եք գնում, մեջին ճանապարհով եք գնում. Ես կուզենայի, որ Հայաստանում նման դիսկուսիաներ լինեն, ոչ թե Ռուսաստանն եք, Հնդկաստանն եք, Միացյալ Նահանգներ եք, բա ով մեզ կփրկի, մեզ կփրկի հայ ժողովուրդը. Եվ հայ ժողովուրդը անշուշտ կարող է կառուցել նման պետություն, նման հասարակություն, եւ այն ժամանակ մենք կարող ենք նստել եւ խոսել Հայաստանի տեղը ու դերը աշխարհում։ Պարոն Արզումանյան, դա դուք ասում եք այն իրավիճակում, երբ Հայաստանի բնակչության վրա, հասարակության վրա առավոտից իրիգուն ասում են, դուք թույլ եք, դուք հազիվ պետք է, դուք հլը մտածեք ձեր պետականությունը պահպանելու մասին, դուք առաջ գնալու, հարցս հետևյալն է։ Ուզում ասեմ, այսպիսի պայմաններում ենք, մենք այսօր ապրում, բոլորս հրաշալի գիտենք, ստարտային կետի վրա կանգնած ենք, որ դեպի առաջ պետք է գնանք եւ պետք է կամքի ուժ ունենանք եւ կազմակերպվածություն ունենանք, թե դեռ այդ ստարտային կետին էլ մենք չենք հասել, մինուս ենք մենք։ Մենք մինուս ենք, որովհետեւ մենք պատերազմի մեջ ենք, պատերազմը շարունակվում է, այն պատերազմը, որը սկսել է մեծ եղերնով, դեռ շարունակվում է։ Եվ այն մեծ եղերնի շարունակությունը, որը մենք տեսել ենք ցավալի Արցախի հայության նկատմամբ, դա պայծառ ցուցանիշն է, որ մենք դեռ պարտվում ենք, մենք չենք կանգնել։ Այո, կանգնեցել եք Սարդարապատում, կարողացել եք կանգնացնել, այո, իմ զինվորը, իմ տղաները կարողացել են 2020 թվականին կանգնեցնել ռուս-թուրքական դաշինքը եւ պահպանել Սյունիքը, Ցարցախը ցավոք սրտի կորցրել ենք եւ կորցրել ենք, որովհետև 30 տարի զբաղված էինք ոչ թե պետականակերտությամբ, ոչ թե ժողովրդակերտությամբ, բայց ներեցեք լափում էինք, որովհետև չեմ կանգնում այնտեղ, չեմ ուզում, որովհետև զայրանում եմ։ Դրա համար դու պատերազմի մեջ ես, եւ քո թշնամիները փայլուն գիտեն քո ներուժ եւ հնարավորությունները, եւ ամեն ինչ անելու են, որ Հայաստանը չկանգնես ճանապարհի վրա։ Որտեղ նորից եմ կրկնում այսօր դրամատիկ խոսել, երբ Հայաստանը կանգնում է ճանապարհի վրա, եւ Հայաստանը սկսում է զորանալ, փոխվում է եւ հարավային Կովկասը, փոխվում է եւ Կովկասը, փոխվում է եւ Միրզավոր Արևելքը, այստեղ կկանգնեմ, որտեղ մնացած խնդիրները առաջ կարող ես ձևավորես, ձևակերպես, երբ ունենաս հզոր Հայաստան։ Երբ հասնենք միջև 10 միլիոն, այս ժամանակ կխոսենք Միրզավոր Արևելքից դուրս Հայաստանի խնդիրներին, որը կանգնած են, որ դու պարտավոր ես մասնակցել, բայց հիմնական խնդիրը բոլոր հայկական իշխանությունները նորից կրկնում, եթե չեն խոսում Հայաստանի հզորության մասին, եթե չեն խոսում Հայաստանի պաշտպանության, ազգային պաշտպանության վանտանգության համակարգի կերտման, կառուցման, համապարփակ մոտեցման ժամանակ, որտեղ այս խնդիրները դու կարող ես դնել, լուծել միայն ու միայն համապարփակ, միայն ողջ հայ ժողովրդի ներուժով։ Եթե դու չես դնում համապարփակ մոտեցում, եթե դու չես միացնում ես աշխատանքների մեջ առաջին անվտանգության համակարգը, դու պաշտպանության համակարգը, դու պատերազմի մեջ ես, ողջ հայ ժողովրդի ներուժը մտցնում ես դրա մեջ, եթե քո պետությունը, քո իշխանությունը չի խոսում դրա մասին, նշանակում է ինձ համար դա հակահայկական իշխանություն է, հակապետական իշխանություն է, ինձ համար նշանակություն չունի, նա ինքը ներկայացնում է Ռուսաստանի շահերը, Թուրքիայի շահերը, համոզված եմ արդեն կան թուրքական քաղաքական ուժերի ձևավորվող այս մթնոլորտի մեջ, որտեղ այսօրվա իշխանությունները ասում են Արարատը հայկական չի, իրանական ազգային շահերն է ներկայացնում, թե Եվրոպա ինձ համար երկրորդական է, ինձ համար ճիշտ մոտեցում չի։ Դրա համար եղիր հայակենտրոն, եղիր Հայաստանակենտրոն, հիմնվի քո ժողովրդի ներուժի հնարավորությունների վրա, եւ այդ ժամանակ անշուշտ դու միանգամից կստանաս բնական քեզ համար դաշնակիցներ պոտենցիալ, որոնք կարող են դառնալ իրական դաշնակիցներ։ Մինչեւ դու չես հաղթահարել քո մեջ այդ թուլությունը, մինչեւ դու քո մեջ չես հաղթահարել այդ վախը, ծռան վերգոյից եկող վախը, որովհետեւ դու չես հասկացել, որ դու Սասունցի Դավիթի, Սասնա ծռերի ներուժը,
հոգեբանությունը, մոտեցումը դու պիտի ունենաս, այդ ժամանակ մինչև չես արել, իմաց չկա խոսել։ Այն ինչ արել է ծռանը Վերգոյի ներկայացուցիչները, մոտեցումները, մենք ստացել ենք այս տեսած քանդված պետություն, քայքայված հասարակություն, որը փորձում են շարունակել։ Իմ կարծիքով վաղը թե ուշ, լավ կլինի որ վաղը, մենք պրոցեսները կկանգնեցնենք։ Ոչ թե իմ սերունդը քաղաքական գործիչները, հետ սովետական Հայաստանի քաղաքական հասարակական գործիչները վերացել են, բայց ես հույս եմ ունեմ, հույսի մասին է խոսքը գնում, ոչ թե հաշվարկների, հույս ունեմ, որ նոր սերունդը, որ անցել է Արցախի երկրորդ պատերազմով, ստացել է այդ ցավալի փորձը, իրանք կունենան այդ ներուժը, կունենան այդ կամքը սկսել կերտել ուրիշ Հայաստան։ Իսկ իմ սերունդը, մենք կփորձենք, ես կփորձեմ իրանց օգնել այս ճանապարհին։ Արծիվ գործընկեր 2024 Հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունները, այդ կոնտեքստում է պետք դիտարկել ուժեղանալու, հզորանալու, եկեք այդ մասին խոսենք, քանի որ անցկացվում է Հայաստանում, արդեն մեկնարկել է, և մի քիչ քաղաքականն էլ նայենք, թե ինչու է Ռուսաստանը այդքան վրդովում, եթե նույն Բելարուսը Չինաստանի հետ է անցկացնում զորավարժություններ, նույն Ռուսաստանն է հիմա, այլ ասեցին էլի նորից Չինաստանի հետ, այդ ինչու մենք չպետք է անցկացնենք, ես եթե հապկի մասին է խոսակցությունը։ Հա, դա բնական է, այստեղ իմ կարծիքով մեծ խնդիր չի կա, անցկացվող զորավարժությունները դա հերթական զորավարժություններ են, եթե վերցնում ենք ռազմական ոլորտ, այստեղ ինչ-որ մեծ նորություններ չկա, Հայաստանը շարունակում է իր փոխգործակցությունը։ Նոր բան է, նոր բան կարելի է ասել, այստեղ ավելի լայնացված զորավարժություններ են, ավելի խորացված, բայց ինձ համար անընդունելի է, որ նման զորավարժությունները շատ քիչ են անցկացվում, ինձ համար անընդունելի է, որ հայկական իշխանությունները չեն ակսելերացնում նման զորավարժությունները, շատ քիչ են, որովհետև հիմնական փորձը արդիական պատերազմի, որը արդիական ռազմական ուժերի դարևմուտքն է, ցավոք սրտի, ոչ չէ ցավոք սրտի, այդ բնական է, այդպես է, ողջ աշխարհը սովորում արևմտյան մշակույթի, ռազմական մշակույթից, դոկտրինալ հիմքերից եւ այլ եւ այլ, հայկական ուժերը 21 դարում պիտի լինեն հարմարացված ռազմական ուղղությունները, որը ունի արևմուտքը, դրա համար այդ փորձը բերելը, Հայաստանի զինված ուժերի փոխակերպումը, անցկացումը սովետական մոդելից դեպի ռազմական արևմտյան հարմարացված մոդելներ, դա խիստ կարևոր է, անհրաժեշտ եւ առաջին խնդիրներից մեկն է համապարփակ մոտեցման մեջ, եւ այդ աշխատանքների մեջ միած զորավարժությունը խայտարակ քիչ է, Հայաստանը պիտի անցկացնի տարի մի 4-5 հատ նման մակարդակի զորավարժություններ, ունենա զորավարժությունները ուրիշ մակարդակի վրա եւ այլ եւ այլ, դա պարտադրում է, որ բանակում պիտի տեղ ունենան փոխակերպումներ, ցավոք սրտի Հայաստանում չունի այդքան բրիգադաներ, որը պատրաստ են նման զորավարժությունների, դրա համար դա զուտ ռազմական ոլորտում պրոբլեմ չկա, ավելի շուտ պրոբլեմը ինչու քիչ, Հայաստանը ճիշտ ճանապարհի է, ինչու քիչ անում, քաղաքական, աշխարհակաղակական ոլորտում հասկանալի է, ինչու այդպես տեղի ունենա, ինչու Ռուսաստանը որթվորում, որտեղ Հայաստանը վերջի հենակետն է, որտեղ Ռուսաստանը ունի ռազմական ներկայություն, եթե Ռուսաստանը կորցնում է ռազմական ներկայությունը Հայաստանում, Ռուսաստանի անվտանգության համակարգը տարածաշրջանային Կովկասին փլուզվում է, եւ Ռուսաստանը ստիպված է փոխակերպվել իր տարածք, ռազմական այդ անհանգստության համակարգը, եւ ես գիտեմ Ռուսաստանը չի կարողանա այդ խնդիրը լուծել, կորցնելով Հայաստանը սկսում է Կովկասի փլուզումը Ռուսաստանի համար, դրա համար Ռուսաստանը սպառնելու է, Ռուսաստանը կիրառելու է իր բոլոր ունեցած հնարավորությունները ռազմականացնելով բոլոր ոլորտները, տնտեսական, ֆինանսական, ինչ ասել է ռազմականացնել տնտեսական ոլորտը, օրինակ, այսինքն տնտեսական լծակները օգտագործվել են որպես զենք, որպես պատերազմի միջոց Հայաստանի դեմ, որ Հայաստանը աստված չանի, հրաժեշտ չտա Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում, մյուս կողմից Հայաստանը կարող է շարունակել այն ճանապարհով գնալ, որի մասին մենք խոսում ենք, փոխակերպել իր ռազմական ուժերը, սկսել փոխել, կառուցել համապարփակ անվտանգության և պաշտպանության համապարքը միակ ի միայն այն ժամանակ, երբ ինքը հրաժեշտ տա և վերջացնի իր ռազմական հարաբերությունները Ռուսաստանի հետ, երկկողմանի և հապկի միջոցով։ Ես այսինքն ասեմ, խոսում եմ որպես ռազմական փորձագետ և գիտնական, Հայաստանը չունի հնարավորություն, չի ունենալու իրավունք, հնարավորություն և կառուցել նոր անվտանգության համակարգ, մինչև ինքը չի փակել իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, այո,
հարաբերությունները կզարգանան, բայց սկզբունքային փոխադարձ հարաբերություններ ուրիշ մակարդակի վրա պոտենցիալ գաշնակիցների, դու չես ունենալու, մինչև դու վերջ չտաս քո կապերը, ռազմական կապերը Ռուսաստանի հետ։ Դրա համար որպես քաղաքական խնդիր հայկական իշխանությունների համար այդ խնդիրը լուծելն է։ Եթե այսօրվա արդյական իշխանությունները պատրաստ չեն այդ խնդիրը լուծել, բայց ես կարող եմ ասել ցավոք սրտի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այդ քայլին չի գնալու։ Դա նշանակում է, մենք կանգնում ենք ուրիշ խնդրի առջև։ Ոնց ենք մենք փոխում Հայաստանում իշխանությունը, երբ եք փոխում և ոնց եք փոխում, որ կարողանաք լուծել այդ խայթերը։ Կարող է տեղի ունենալ հրաշք և Նիկոլ Փաշինյանը ի վերջո դուրս գալ հապկեց և վերջացնի իր մեր հարաբերությունները, ռազմական հարաբերությունները Ռուսաստանի հետ, հրաշք կարող է տեղի ունենալ, հրաշք է տեղի ունենում և բնական, և քաղաքական ոլորտում։ Բայց ես գիտնական եմ, ես բավականին պրագմատիկ մարդ եմ, անձնավորություն եմ, և հրաշքերին գիտեմ, հավատում եմ, բայց ուզում եմ ընտրել ուրիշ ճանապարհները, ոչ թե հույսը դնել հրաշքերին։ Բարի, եկեք այս զորավարժությունների թեման ամփոփելու համար պարզապես հարցնեմ, դուք էլ օգնեք մեզ հասկանալու, որքան հասկացանք, նշված էր, որ այդ զորավարժություններում ներգրավված են զինվաճուժերի խաղապահ բրիգադը և խաղապահ, ուրեմն զորավարժությունը ենթադրում է խաղապահ առաջադրանքների ընթացքում համա հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ, ամինչը խաղապահի շրջանակներում է։ Դա պրոբլեմ չի գայան, այստեղ փչակետներում երկրորդական, երրորդական պրոբլեմ է, որովհետև ցավոք սրտի ինձ համար այսօր Հայաստան ունի մի հատ բրիգադ, որը ունակություն ունի, ունի կառուցվածք, ունի փորձ, ոնց է աշխատում արդիական ռազմական ուժերը։ Դա միակ բրիգադն է, որը հարմարացված, կառուցված և ֆունկցիաներ ունի արևմտյան արդյական ռազմական ուժերի հետ։ Մնացած հայկական բանակը ցավոք սրտի ռազմական ուժերը սովետական են, հետ սովետական են, խայտարակ են։ Այո, մենք կարողացել ենք փայլուն կռվել, հզոր բանակ, բայց այդ ամեն ինչը պիտի փոխվի։ Եվ ցավոք սրտի միայն մեկ բրիգադ կա։ Բայց 2024 թվականի վերջում դու պետք է ունենաս առնվազն 5 բրիգադ, որը պատրաստն է ճանակարողնալ։ Ոնց ես պատրաստում այդ սպայական աշխատակազմը, ոնց ես պատրաստում սերժանտական աշխատակազմը, ոնց ես այդ խնդիրները լուծում, ոնց ես սովորացնում քո սպայական աշխատակազմը, հրամանատարական աշխատակազմը, ոնց է աշխատում, դա ահրելի դժվար խնդիրներ է գայանել։ Մարդու փոխելը մտածելակերպը, ունակությունները շատ դժվար է։ Եվ եթե ուզում ես կառուցել ուրիշ բանակ, այդ ցավալի ճանապարհը պիտի անցնես, դու չունես ուրիշ սպայել, դու չունես ուրիշ սերժանտներ, դու չունես ուրիշ պահեստազոտ, և դու պիտի կազմակերպես այս աշխատանք, որ ամեն ինչը փոխակերպվում է, փոխակերպվում է պահեստազորի անձնակազմը, փոխակերպվում է, կառուցում է սերժանտական դպրոցը, որովհետև այս ճանապարհի վրա դու կառուցես սերժանտակային սերժանտների մշակույթը, որը լրիվ ուրիշ է սովետական մշակույթից, այդ ահրելի դժվար խնդիրը, որը ձևավորված է, հասկանում է Գենշտաբի կողմից, ինչքան ես գիտեմ, բայց ոնց ես անում դա, այդ ահրելի դժվար խնդիր։ Բան ասում այն, ստանդարտները գայանը հատ վրա վերստրացեն, չակետներում, բայց այստեղ պետք է հասկանալ, բանակը դա թուղթ չի, բանակը դա մարդիկ են, հաստատությունը, ռազմական անվտանգության հաստատությունը դա մարդիկ են, սպայեր, սերժանտներ, շարքային համանակարգ, և այս պրոբլեմների մեջ իմ կարծիքով փորձը, միջազգային պատմությունը փորձը ցույց է տալիս, որ ամենամեծ պրոբլեմը բարձր ռազմական ղեկավարությունն է։ Չակետներում գեներալներն են, գնդակետներն են, ինչ Ադրբեջանը Թուրքիայից ստացավ և ստանում է։ Պատերազմի ժամանակ 2020 թվականին հիշում ենք, երբ հրամայական ձևով սովետական աշխատակազմը հանեց, եկավ Թուրքիան, բայց մենք չունենք Թուրքիա, և ինչ հետ խոսել եք, որ Թուրքիա չեք ունենալու, դու պարտավոր ես կառուցել այդ ամեն ինչը հիմնելով միայն սեփական ուժերով, կան հայկական ռազմական մասնագետներ, փորձագետներ արևմուտքում, կան բարձր պաշտոնի եղած և ծառայած գնդապետներ, գեներալներ, կալիա միջազգային փորձը վերցներ Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, եթե ունենաս ցանկություն, հետո կանք, դու կարող ես այդ ճանապարհ անցնես, բայց դու կորցրել ես 20 տարի և կորցրել ես 4 տարի, վերջի 4 տարին, այս աշխատանքները չեն գնում,
այն ձեմպով, որը պիտի գնան։ 2024 թվականը ունենալ միայն մի բրիգադ, որը կառուցվածքը, ֆունկցիաները, աշխատակազմը կարող է եւ համապատասխանում է արդիական մոտեցումների, որը կարող է զարգանալ եւ առաջ գնալ, դա ահրելի քիչ է։ Եվ դա առաջի հարթին իշխանության մեղքն է։ Նիկոլ Փաշինյանի իշխանության մեղքն է։ Այդ խնդրը պիտի դնվի ու լուծվի։ 3 տարի 2020 թվականից հետո մենք կորցրել ենք։ Դրա համար անցկացվող զորավարժությունը մի կողմից համար հուսալի է, մի կողմից ցավալի է։ Ո՞տեւ ես տեսնում եմ, որ ինչ ճանապարհով պիտի գնաս, եւ տեսնում ես, որ քո սպայերը, քո հրամանատարական կազմի մի մասը պատրաստ է ճանապարհով գնալ, բայց մի կողմից զայրանում ես, ո՞տեւ ինչու միայն մի հատ բրիգադ։ Եվ տեմպը։ Եվ տեմպը, իհարկե։ Եվ տեմպը։ Այժմ գովազդի դուրս գանք, բայց մինչ գովազդի դուրս գալը ես հարցը ձևակերպեմ, որի մասին մենք խոսելու ենք հետո։ Անցած շաբաթ մենք իմացանք, որ Թուրքիան, որը ՆԱՏՕ-ի անդամ է, ցանկություն է հայտնել BRICS-ի լիրավ անդամ դառնալու։ Այո։ Այդ ոնց է հնարավոր, մենք խոսենք գովազդից հետո։ Այս պահին Նոյան Տապան հեռուստացրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային TV-ներով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող ABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նույն տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նույն տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374 55 50 90 50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact @ntam կամ nuyantapan20@gmail.com հասցեներով։Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հրաչի Արզումանյանի հետ ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ։ Պարոն Արզումանյան, մենք հրաշալի գիտենք, որ Ռուսաստանը ամեն մի շարժումը մեր շատ մեղմ ասենք մտահոգի չի համարում, հենց այս զորավարժությունները եւս ՆԱՏՕ-ի կամ հայ-ամերիկյան որևիցե ինստրուկտոր եթե գալիս է, նա շատ ծանր է դա տանում։ Եվ մենք բոլորս իմացանք, որ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան հայտարարեց, որ ուզում է դառնալ մեկ այլ կառույցի անդամ, BRICS-ի անդամ։ Այսինքն դա հնարավոր է, այնպես կարելի է, ինչպես ասում են։ Թուրքիա համար ամեն կարելի է, երբ 20 տարին ինքը սովորել է նման ձևով աշխատել, 50 թվականից դաժե ոչ թե 20 տարուց, որովհետև Թուրքիան ուզում է լինել ՆԱՏՕ-ի անդամ եւ մյուս կողմից լինել BRICS-ի անդամ, որը հակաամերիկյան է, հակաարևմտյան է, то есть ուզում է լինել մի ռազմական ալյանսում, որի նպատակն է արևմտյան գաղափարները, արմենական արժեքները պահել եւ մյուս կողմից լինել մի կառույցում, որը ավտորիտար է, որը լրիվ ուրիշ մոտեցումներ ունի, որտեղ հավաքվել են ավտորիտար երկրների ուժային կենտրոնների բևեռի փաստորեն ստեղծվել։ Իհարկե հասկանալի է, որ դա անընդունելի է եւ չեմ կարծում, որ արևմուտք ու ՆԱՏՕ-ն հնարավորություն կտա Թուրքիային նման ընտրություն անել։ Թուրքիան փորձում է խաղել, խաղալ երկու կողմանի, որ ինքը խաղում էր ուկրաինական պատերազմի, մեր պատերազմի եւ այլն եւ այլն, բայց կան ինչ-որ սահմաններ, որ անցնել չի լինի։ Եվ Թուրքիան որպես ավտորիտար երկիր, եւ Թուրքիա, որի երկրի ներքին արժեքները չեն համապատասխանում եվրոպական, չեն համապատասխանում արևմուտքին, դա մեծ խնդիր է ՆԱՏՕ-ի համար։ Դրա մասին խոսվել է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի կուլուարները, մոգակետ հարցը չեն բարձրացել առաջի տեղ, որտեղ լուծում են ուրիշ հիմնական խնդիրներ, դա զսման ռազմավարության վերականգնում է, պաշտպանություն է, կլասիկ դասական ՆԱՏՕ-ի ֆունկցիաները, Ուկրաինան է եղել եւ ոնց է ալյանսը կառուցում իր հարաբերությունները ընդդեմ Չինաստանին։ Թուրքիան թողել են մի քիչ հետեւ, որտեղ չգիտեմ ոնց լուծել այդ խնդրը։ ՆԱՏՕ-ի ֆորմատը, ՆԱՏՕ-ի շրջանակը թույլ չի տալիս ճակետներում ազատվել Թուրքիայից, բայց այն, որ Թուրքիայի իշխանությունները ավտորիտար չեն համապատասխանում ՆԱՏՕ-ի
երկրների մոտեցումների կառուցվածքների դա անշուշտ ասում է այն որ Թուրքիայի հասարակության 80% ատում է Միացյալ Նահանգները եւ Եվրոպան դրա մասին բոլորը փայլուն գիտեն ուղղակի Միացյալ Նահանգները փորձում է խաղալ դիվանագիտություն եւ հայտարարում է որ ոչ մի խնդրեմ չկա խնդրեմը լուծած կլինի բայց բավականին շատ փորձագետներ եւ քաղաքական գործիչներ ասում են որ պետք է այդ ի վերջո այդ ակնոցները հանել եւ տեսնել իրականությունը որ Թուրքիան խնդրեմ է եւ արևմուտքը պիտի լուծի այդ խնդրեմը այստեղ կա երևի համամատեցում անցկացներ ոնց տեղի ունեցավ այս 400-ի ժամանակ եւ Թուրքիան առավ այս 400 հակամարտային համակարգը եւ որակը փոխվեց հարաբերությունների դրա համար եթե Թուրքիան մտնի բոլիքս իմ կարծիքով հարաբերությունների որակը աշխարհային աշխարհակաղակական ասպարեզում Թուրքիայի նկատմամբ փոխվի Եթե հիշենք, որ Թուրքիան ունի բավականին լուրջ խնդրեմ տնտեսության մեջ, Թուրքիան ունի ներքին խնդիրներ քուրդերի հետ, ասենք, հա, որտեղ 20 միլիոնից քուրդական գործոնը արդեն մեծ ազդեցություն ունի Թուրքիայի ներքաղաքական կյանքում, այդ ժամանակ մենք կստանանք անկայուն կործրած կայունություն Թուրքիան, որը կարող է վտանգավոր լինի մեզ համար։ Դրա համար, եթե Թուրքիան գնա այդ քայլին, մենք պիտի պատրաստ լինենք անկայուն Թուրքիայի դա բավականին դժվար եւ խնդիրներ է կարող առաջանալ բայց չեմ կարծում որ Էրդողանի խաղը որին կոզում է խաղացել մի երկու աթորների վրա նստել այս ստեղծում կստեղծվի որտեւ միջազգային անվտանգության համակարգերը միջավայրն է փոխվել եւ ուկրաինական պատերազմի ֆոնի վրա մերձավոր արևելքի իսրայելի պատերազմի ֆոնի վրա մտածել որ դու կարող ես ման խաղեր խաղալ չեմ կարծում Շնորհակալություն եւ վերադառնանք արդեն նորից մեր հարցերին հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված ձեր գնահատականը դեպի ուր է տանում մեզ Թուրքիան եթե ինչ որ միտեղ տանում է Ոչ միտեղ չի տանում այդ հարաբերությունները չկան դա հորինված են հայկական իշխանությունների գլխում իրենք չգիտեն որտեղից են վերցել որ Թուրքիան պատրաստ է նման հարաբերություններ կառուցել եւ փորձում են դա ամենիչանել որ դա տեղի ունենալ դա անհնար է Թուրքիան չի համաձայնելու չի համաձայնելու անկախ Հայկաստանի հետ չի համաձայնելու երբ հայ ժողովուրդ ունի պետական ինքնիշխանություն եթե Հայաստանը համաձայնենի հանձնի պետական ինքնիշխանությունը դառնա վիլայատ կամ գուբերնիա կամ Կիսվիգի վիլայատ գուբերնիայի ժամանակ այդ ժամանակ Թուրքիան կարող է հնարավորություն տա տնտեսական հարաբերությունը ունի Հայաստանը, որ Հայաստանը մի տասնյակ օլիգարխներ, տասնյակ կար շատ եմ ասել, կարողանան ավելի շատ հարուստանալ։ Դա ես Թուրքիայի հետ հարաբերությունները դու կարող ես սկսել կառուցել, երբ դառնաս պետություն, կայացած պետություն, պետականություն։ Այդ ժամանակ Թուրքիայի հետ կլինի հնարավոր սկսել խոսակցություն, ոնց ես դու ձևավորում հարաբերությունները քո հարևանի հետ մինչև դա տեղի չունեցել դու ունես միայն մի տիպի հարաբերություններ դա պատերազմը պատերազմը ռազմական գործողությունները դա հարաբերությունների ձևից մեկն է այն որ այսօր շարունակում մենք կարող ենք ասել որ Իրանի վերաբերմունքը Հայաստանին եւ Թուրքիայի վերաբերմունքը Հայաստանին կամ պլանները Հայաստանի հետ խիստ տարբերվում են եւ Իրանը եւ Թուրքիան եթե այսօր ոչ վաղը կարող է եթե հարկ լինի խնդիր ունենան Հայաստանի թեմայով։ Պետք է հասկանալ, որ Իրանը դա վերականգնող նույն ձևի կայսրություն է, Պարսից կայսրությունն է, Իրանը որպես կայսրություն, եւ ինքը Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, Կովկասը նայում են որպես Իրան նահանգ, որը կոտրվել է դուրս է եկել 3 դար առաջ, եւ իհարկե ինքը մտադիր է եւ հասկանում է վերջին վերջնում իմ ամեն ինչ։ Վերցնելու է ամեն ինչ։ Վերցնելու է ամեն ինչ, վերցնելու է իհարկե, ոչ Թուրքիան է մտածում, որ այս ամեն ինչ էս երկու փոքր պետությունները խաղալիքները որը լուրջ չեն վերջում կդառնան Օսմանյան կայսրության մեջ ոնց Ռուսաստանն է մտածում որ հետ սովետական բոլոր պետությունները դա անհասկանալի ոչ լուրջ ինքնաիշխանություն պետական ինքնաիշխանություն ունեցող ժողովուրդներ վերջում մերն են լինելու դա բնական է կայսրական մտածելակերպի մասին կայսրական մշակույթի մասին դա նշանակում է մրցակցություն կա Թուրքիա Իրան եւ Ռուսաստան իրաց բևեռները ոչ միայն այդ երեքին մնացածներն եկան Չինաստանն է այո Չինաստանն է հայտնվել իրանց համար
իրանք բնական են ինձ համար այդ տեսնել եւ այդպես ձևավորումները բնական են ինձ համար անհասկանալի է ճակետները ինչու հայկական կողմը փորձում է հարաբերությունների մեջ տեսնել ուրիշ մի բան ինչու ինքը մտածում է ինքը կարող է Ռուսաստանի հետ հավասարակշռի հորիզոնտալ հարաբերություններ ունենալ ով է քեզ դրա մասին ասել ինչու հայկական իշխանությունը Նիկոլ Փաշինյանի եւ իրան կողմի կազմած 2-3 օլիգարխներ մտածում են որ Թուրքիայի հետ ինքը հնարավորություն ունի խոսալ հորիզոնտալ, որ Թուրքիայի մեծ պորտայի սուլտանը կխոսի Հայաստանի հետ որպես պետություն։ Այդ ֆանտազիաները որտեղից ասեն, որ ինձ համար իրոք ես զարմանում եմ, էմոցիոնալ եմ դառնում։ Ինչու դու չես հասկանում, մի դրամասին խոսել եք առաջիկով դտորի մասին, հա, ինչեւ դու չունես հզոր, չունաս տնտեսություն, որը ավելի հզոր է, քան թե ունասածներին, չունաս բանակ, անմտանգության համակարգ, որը կարողանում է քեզ դառնալ հզոր, իմաց չկա խոսել։ Իսկ հզոր դու կդառնաս, եթե մենք մի փոքրիկ իրար հետ զրույցում համեմատությունն անցկացրեցինք խորթային միությունում, գործարաններում, երբ որ մարդիկ աշխատում էին, ինչ որ մի բան գործարանից գողանում տանում էին տուն, որովհետև այդ գործարանը իրեն է չէ, եւ Հայաստանը 30 տարի է անկախ է, բայց վերնախավը իրեն ենթադրում է, որ դա իր իրենը չէ, դա գործարան է, որից կարող են ատուն տանել։ Այն պահին մեզ պետք է հասկանալ, որ սա մերն է։ Այս ոչ թե գործարան է, որտեղ մենք ապրում ենք Հայաստանը, այլ դա մերն է։ Ինչն է պրոբլեմը, ինչու չենք կարողանում այդ պետական մտածելակերպը մեզ մոտ յուրացնենք, հասկանանք, սկսենք այդպես մտածել, որ սա մեր պետությունն է, ոչ թե օտար գործարան է, որտեղից հիշում եք, էլ սպունգ էին տանում, ով ինչ մեխ էին տանում, ով որտեղ աշխատում էր, նա էլ տանում էր եւ նստում վաճառում էր փողոցներում։ Սովետական մարդն ճակետները մեծ։ Դե բոլորս այդ շրջանը տեսել ենք եւ այդ հոգեբանությունը հրաշալի պատկերացնում ենք։ Պետական մտածելակերպ, դա էլ ասենք եւ հերախոսազանգ ընդունեմ։ Հա, գայան, եստե շատ խորքային խնդրեմա, որ դա դժվար է կարճացնել, բայց կփորձեմ։ Դա հետևանք է նրանից, որ մենք ունեցել ենք հետ սովետական Հայաստան։ Հետ սովետական նշանակում է հետ սովետական մտածելակերպ, սովետական հետ սովետական մտածելակերպ ունեցող վերնախավ, իշխող վերնախավ։ Եվ իրանք կառուցել են հետական բնականաբար կառուցել են հարաբերությունները, որոնք ընդունված են սովետական միությունը, եւ վերնախավը կտրված է պետությունից, հասարակությունից, պետությունը, իշխանությունը եւ հասարակությունը տարբեր են։ Հասարակությունը անլուր մասա է, որի վրա իշխում է իշխանությունները կտրված հասարակությունից։ Բայց մենք առաջին դեպքի առաջին հերթին ժողովրդավարական հասարակություն ենք, մշակույթ ենք, երևույթ ենք։ Հայ ժողովրդի համար դա անընդունելի է, մենք կայսրական ժողովուրդ չենք։ Դրա համար մենք չենք կարող պետություն ունենալ։ Բայց եթե դու այդպես ես խնդրում գայան, ստացվում է, որ դու պիտի վերջացնես հետ սովետական Հայաստանի պորտալարը կտրես վերջապես։ Պորտալարը կտրես եւ սկսես կառուցել ուրիշ Հայաստան։ Եվ այդ ուրիշ Հայաստանի սկզբունքները պիտի լինի քաղաքացիական, ժողովրդավարական, հասարակություն, պետություն, իշխանություն։ Երբ հասարակությունը հայ ազգը, ոչ թե հասարակություն, հայ ազգը, պետությունը եւ իշխանությունները կնքում են կոլեկտիվ պայմանագիր, որ իրանք ունեն հորիզոնտալ հարաբերություններ, որ դու իմ իշխանությունն ես, ես քո ազգն եմ, դու իմ պետությունն ես, ես քո ազգն եմ, եւ միասին նստում ենք, պայմանավորում ենք փոխհարաբերությունները, կառուցում ենք, որովհետեւ միայն այդ լուսման վրա, միայն այդ պլատֆորմայի հարթակի վրա դու կարող ես ունենալ հզոր Հայաստան, որի մասին խոսել եք։ Ուրիշ բոլոր լուսումները, ուրիշ բոլոր լուսումները, որտեղ չկա ժողովրդավարական, քաղաքացիական, հասարակություն, հարաբերություններ, Հայաստանի համար պարտվողական են։ Մենք չենք կարողանալ պետական ինքնաիշխանությունը պահել։ Դրա համար խնդիրը շատ ու շատ լուրջ է։ Ոնց պիտի հետ տաս հետ սովետական վերնախավը, մտածելակերպը եւ մոտեցումները։ Ես ուզում եմ կտրացնեմ եւ հույսս կապնեմ նոր սերունդին։ Իրականում պորտալարը կտրվել է մեր մտքում, դեռ մենք մենտալ չենք կտրվել։ Այո, մենտալը։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Արաքելյան, ուսնող ձեզ Յուրին, Տաշա Արզումանյանին, պարոն Արզումանյան, նախ այսպեսի հարց, եթե Իսրայելը ավելի փոքր տարածք ունի, քան Հայաստանը, նույնիսկ գրավյալ տարածքներով չի հասնում 29,000-ին, ինչու կարող է Իսրայելը հզորանալ, բայց մենք 29,000-ով չենք կարող հզորանալ, եւ եթե
մենք տեսնում ենք Ֆրանսիան մեծ տրամադրում է զենքեր, այս Սեզարները ամենազարգացած, Միացյալ Նահանգները խոսում են մեր դիմակայանությունը բարձրացնելու մասին, ինչու են նրանք դա անում, եթե նրանք չեն նաև Սրայելից չեղխում մեզ հզորացնելը, գոնե այնքան, որպեսզի կարողանանք մեր այդ սահմանները ինքներս պաշտպանենք և ոչ թե հենվենք նրանց վրա, և արդյոք այդ ճանապարհը մեր հզորացման, եթե մենք հետևենք ձեր այդ խորհրդին, դուրս ենք հարկից, ԵԱՏՄ-ից և դառնանք դաշնակից արևմուտքի, արդյոք նրանց շահերից չի բխի, որպեսզի մենք գոնե այնքան հզորանանք, որ կարողանանք ինքներս մեզ պաշտպանել. Խնդրեմ բանարձմանը։ Շնորհակալություն։ Երեք հարց է կփորձեմ հիշել։ Առաջինը Իսրայելի հետ։ Իսրայելը գնացել ճանապարհով, իհարկե Հայաստանը կարողանում ճանապարհով գնալ։ Բայց մենք չունենք այն ճոխությունը, այն հնարավորությունը, որ ունի Իսրայել։ Իսրայելը ունի որպես ռազմական դաշնակից Միացյալ Նահանգները և Արևմուտքյան երկրները։ Մենք այս մեր փուլում այդ ճոխությունը, այդ հնարավորությունը չունենք։ Դրա համար մեր ճանապարհը ավելի դժվար է։ Երբ սկսենք գնալ այդ ճանապարհով, անշուշտ մենք կարողանանք լուծել այդ խնդիրը։ Այդ առաջի հարցը։ Հերոստատիտողը հարցնում էր, հարցի մեջ չերևաց, բայց երևի թե նկատի ուներ, նույն Միացյալ Նահանգները կամ նույն Ֆրանսիան չեն կարող մեզ համար լինել, նույնը ինչ որ Իսրայելի համար Միացյալ Նահանգներն են, նույն ինչ որ Ադրբեջանի համար Թուրքիան է։ Այդ երկրորդ հարցն է փաստորեն, որ ինքը տալիս է, ցավոք ստի այդ հնարավորությունը չունենք, որովհետև այսօր Հայաստանը այն վիճակում, որ ինքը կա, ազգային շահերը Միացյալ Նահանգների և Արևմտյան երկրների այնքան չեն համընկնում, այնքան անհրաժեշտ չի, որ մենք կարողանանք այդ ճանապարհը այսօր ընտրենք, որովհետև Իսրայելը դարձավ Իսրայել, որովհետև Միացյալ Նահանգներին որպես այն ժամանակ սովետականության հետ պետք էր հենակետ ունենալ մեր զավոր արևելքում, որ ինքը կարողանա ներկայացնել։ Դե մենք հիմա խոսում ենք, որ արևմուտքի շահերն են հիմա համընկնում, արևմուտքի շահերը համընկնում են Հայաստանի հետ, կարող են համընկնել, եթե Հայաստանը ընտրի հզորացման ճանապարհը։ Այսօր արևմուտքը հնարավորություն է տալիս Հայաստանի օգնությունը, որ ինքը գոյատևի, որ գոյատևի, չի ոչ չացնի։ Նույն հարցի մեջ կար Սեզարը ասում է, դա հզորացնելու ուղղված է։ Գոյատևել, ոչ թե հզորացնել։ Գոյատևելու, բայց եթե ուզում ես ոչ թե գոյատևես, բայց զարգանաս լինես հզոր, դա լրիվ ուրիշ հարաբերություններ են, լրիվ ուրիշ մտածելակերպ է և լրիվ ուրիշ մոտեցումներ են։ Բայց այստեղ դրա մասին են հարցնել, այստեղ պրոբլեմ է գալիս հայկական վերնախավի, իշխող վերնախավի մենտալիտետի մոտեցման գաղափարի շուրջ։ Հետ սովետական Հայաստանը ուզում է գոյատևի, չի ուզում զարգանա։ Հետ խորթային Հայաստանը, այսպես այստեղ keyword է, էլի կարևոր բառը, ոչ թե անկախ Հայաստանը։ Միչև չի ձևավորի իշխող վերնախավ, քաղաքական վերնախավ, հասարակական վերնախավ, որ ուզում է զարգանա, տնտեսական վերնախավ, մինչև քո ալիգարխները ուզում են 3 միլիոն ժողովրդից պոկեն, վերջի գումարը աղքատության մեջ գործած հասարակություն ունենաս, չեն հասկանում, լավ ունենաս հզոր, զարգացող հասարակություն, այդ ժամանակ դու ավելի շատ, 10 անգամ ավելի շատ կաշխատես, քան թե աղքատացման բոլորին։ Հասկանում եք, այդ պրոբլեմներն է մեծ։ Նիկոլ Փաշինյանին սատարող ուժերը կամ քաղաքական գործիչները կձեզ հակադարձեն, կասեն Փաշինյանը այդ օլիգարխների նման չի գողանում, չի տանում, Փաշինյանական, այստեղ մենք մտնում ենք շատ ուրիշ թեմայի մեջ, կոռուպցիայի թեմայի մեջ, որ թվում է, թե կարելի, եթե այդպես է, ուրեմն կոռուպցիան վերացած է Հայաստանում։ Չէ, իհարկե, կոռուպցիան չի վերացել, որովհետև Հայաստանում վերնախավը չի փոխվել, համակարգը չի փոխվել, 2018 թվականին հայ ժողովուրդը ուզում է տեսնել հեղափոխություն, համակարգային փոփոխություններ, բայց տեսել է իշխանափոխություն։ Նիկոլ Փաշինյանը իշխանության է եկել, բայց հիմնականը ոչ մի բան չի փոխվել, բայց օրենքները ցույց տասում են նրա մասին, այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանն է փոխում դառնում համակարգի մաս, ոչ թե համակարգն է սկսում փոխվել։ Դա բնական այդպես կոչված արկաթային օրենք է։ Եթե դու չես փոխում հաստատությունները, հաստատությունը քեզ են փոխում։ Եվ երկրորդը, Նիկոլ Փաշինյանը ցավոք սրտի դեմոկրատ չէ, Նիկոլ Փաշինյանը պոպուլիստ է։ Եվ պոպուլիստները հիմա բավականին հայտնի և ցավոք սրտի զարգացող մոտեցում եմ, նասած երկրներում մենք տեսնում եք, ոնց են պոպուլիստները գալիս իշխանության, և ես գիտեմ, փորձնեն ցույց տալիս, որ պոպուլիստների վերջ չէ, լինում է աղետալի և հասարակության համար, և պետության համար, և պոպուլիստի համար։ Դրա համար ես կուզենայի, որ Նիկոլ Փաշինյանը վերջ տա այդ պոպուլիստական մոտեցումների, հեծանիվով գնալը և այլ, և այլը։
Հայաստանին պետք են խորքային փոփոխություններ։ Այդ խորքային փոփոխությունները կարող անել Նիկոլ Փաշինյանը, որտեղ այսօրվա համակարգը, որ մենք ունենք, այն ավտորիտար է 2015 թվականից Սերժ Սարգսյանի սահմանադրությունը, ամեն ինչ մի մարդու ձեռքում է։ Այդ հնարավորությունն է տալիս շատ հեշտ արագ անցկացնել մեծ փոխակերպումներ։ Նիկոլ Փաշինյանը կանգնում է այդ ճանապարհով, կամ ընտրում է լրիվ ուրիշ ճանապարհ եւ կնի լրիվ ուրիշ հետևանքներ, որը մենք պիտի հիմա պատրաստվենք։ Մեզ մնում է երևի հաշված վարկյաններ, սիրելի հերոստատիտող, ես միացրել եմ ձեր այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, լսում ենք ձեզ։ Ցավում եմ հերոստատիտողը երևի հեռախոսից հեռացել էր։ Մենք ունենք դեռ 5 րոպե։ Պարոն Արզումանյան, փորձենք հանրագումարի բերել մեր այսօրվա զրույցը։ Մի կողմից հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններ, որը բավականին դրական է ընկալվել հասարակության կողմից, տեսնում են, որ ինչ-որ մի բան արվում է բանակում։ Դուք ասում եք, այո, լավ է, բայց դա ընդամենը մեկ բրիգադի մասին է խոսքը, լավ կլինի, շատ լինի։ Ուրեմն մենք ունենք ինչ-որ ցուցանիշներով մենք տեսնում ենք, որ ինչ որ արվում է բանակում, եկեք բանակի թեման, քանի որ դուք բանակի թեմայից եթե փորձեք վերանփոփել 5 րոպե, փորձենք ամփոփել, չէ, ձեր ընկալումները, ամեն ինչ տեմպը գիտեմ, որ դուք դժգոհ եք տեմպից, բայց ուղղությունը ճիշտ է վերցված, թե էլի տարբեր չեմ կարծում, չեմ կարող ասել, որ ուղղությունը ընտրված է, որտեղ նման ընտրությունը, նման ուղղությունը ընտրելը դա ոչ թե պաշտպանության նախարարության հաստատության ֆունկցիան է, դա քաղաքական ֆունկցիա է եւ իշխանության ֆունկցիա է, ընտրությունը պիտի անի Նիկոլ Փաշինյանը։ Ցավոք սրտի, քո համանդրությունը ոչ միայն այժմ արված է։ Նիկոլ Փաշինյանը ընտրություն չի արել, Նիկոլ Փաշինյանը մնում է եվրասիական տրամաբանության, եվրասիական տարածքի մեջ։ Եվ լինելով պոպուլիստ, զգալով, որ հասարակությունը ուզում է եվրոպական ճանապարհ տեսնի, դեկլարացիաներ են անում, որը եվրոպական լեզվով են եւ ժողովրդավարական են, բայց ի սկզբանե ես չեմ տեսնում ինդիկատորներ, սիմպտոմներ, որ Նիկոլ Փաշինյանը իրոք պատրաստում է նման շրջադարձի։ Նիկոլ Փաշինյանը վերջին լուրջ խոսքերը դրամացին եղել է, որ մենք շրջադարձ չենք անելու, ռազմավարական վեկտորը չենք փոխել։ Նիկոլ Փաշինյանը այս 2 տարվա ընթացքում տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի անգամ 2 անգամ աճել են։ Եթե դու պատրաստում ես հրաժեշտ տալ Ռուսաստանին, դու այդ ճանապարհով չես գնում։ Համենայն դեպս ՀԱՊԿ-ի հերթական զորավարժություններն են, որտեղ Ղազախստան, Ղազախստան, Ռուսաստան, Տաջիկստան դա դեկլարացիաներ են։ Հայաստան չկա։ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, ոչ չկա։ Հայաստանը մնում է ՀԱՊԿ-ի անդամ, վերջակետ։ Սառեցրած, չսառեցրած նման վիճակներ չկա։ Դա խոսքեր են լոկ, դա ընդհանրապես դեկլարացիաներ են։ Կամ ինչպես դուք ասում եք, ավելի վատ, պոպուլիզմ։ Պոպուլիզմ, ահա։ Ես չեմ ուզում պոպուլիստական խոսք, ես չեմ ուզում ՀԱՊԿ-ի մասին լսել որևէ խոսք։ Ես ուզում եմ տեսնել պատրաստված բարդ քաղաքական, դիվանագիտական, ռազմական օպերացիա, տնտեսական օպերացիա Հայաստանը պետք է կազմակերպի եւ դուրս գա ՀԱՊԿ-ից, դրա մասին խոսել պետք չի։ Ռուսաստանի հետ զիջը փակել ռազմական հարաբերությունների մասին արդեն խոսել պետք չի, Գայանը։ Պետք է գործել, պատրաստվել եւ գործել։ Ես չեմ ուզում որևէ բան լսել հարաբերակորեն։ Դրա մասին չեն խոսում։ Դա կազմակերպում են լուր եւ անուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հրաչի Արզումանյանի հետ ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով։ Փորձագետ զրույցը Վարմեր Գայանն Արաքելյանը, բարին ձեզ։